Փաշինյանի բոլոր հայտարարությունները պետք է նայել հետևյալ տրամաբանության մեջ. Ինքը խոփել ու ձախողվել է այսպես կոչված խաղաղության օրակարգում, շատ լավ հասկանում է այդ ամեն ինչը, հիմա փորձում է մեղքը իր վրա էս գցել, այս պահին թիրախում են հայտնվել ռուս խաղաղապահները, եւ իր մեսիջը հայ ժողովրդին հետևյալն է. Ժողովուրդ ջան, դե ես չեմ կարողանում Ղարաբաղի հարցը լուծել, Հայաստանի անվտանգությունն էլ ոնց որ հարցականի տակ էլ հայտնվել, հարցականի տակ է հայտնվել, բայց ես ինչ կարող եմ անել։ Իրականում սա այն նույն քաղաքականությունն է, որ մենք միշտ տեսել ենք, որը իր բերած քաղաքականությունն է, որ դառնում է պատերազմի պատճառ, իր բերած քաղաքականությունն է նաև Ալիևին թևեր տվել, որ շրջափակման մեջ պահի Արցախը, որովհետև Պրահայում հոկտեմբերի 6-ին 2022 թվականին Նիկոլ Փաշինյանը ընդունել է, որ Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Դրանից հետո արդեն իր բոլոր հայտարարությունները դրանք ուղղակի մանիպուլյացիաներ են եւ մեղքը իր վրա է այլոց վրա բարդելու հնարավորություն։ Ինքը համաձայնել է Ղարաբաղը տեսնել Ադրբեջանի կազմում, ըստ էության հոկտեմբերի 6-ին Պրահայում խմբագրվել է, վերախմբագրվել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը այն մասով, որ Լաչինի միջանցքը կարգավիճակ ուներ այդտեղ։ Այդ կարգավիճակը ոչնչացվել է Պրահայում Ալիևի Փաշինյանի համաձայնության արդյունքում։ Նաև դա է պատճառը, որ Ալիևը դիմում է այսպիսի հանցավոր քայլերի, և մնացածը արդեն Նիկոլ Փաշինյանի կողմից, արդեն նախապատրաստություն է սեփական մեղքը իր վրա է գցելու և տվյալ դեպքում ռուսների վրա բարդելու։ Իր քաղաքականությունը միշտ դա է եղել, ինքը մեղավոր չէ, ինքը ինչ կարող է անել, խեղճին գրպանը գցեցին, և այն։